Çilek içiyor. Ben ne kadar tutar sürek var. Ben ne kadar sürek. Պարոն նախագահ, Տավուշի սահմանազատումը ինչ խնդիրներով է, ինչ կարող եք ասել, դուք պաշտպանության նախարար եք եղել, նաև ինչ անվտանգային խնդիրներ կարող է առաջանալ։ Ես Տավուշի մասին խոսել եմ, շատ մեծ վտանգներ կան, խնդրում եմ, եթե չեք լսել, հերթեք ենք ենք կար։ Ախր դուք ուզում եք, որ ես ենթադրություններ անեմ, դուք հարցրեք այդ գաղափարի հեղինակին, ինչ իմ կարծիքով ուղղակի կոպիտ սխալ է։ Ինչ հիաստով է կոպիտ սխալ։ Ասում են, եթե օրինակ ջերմուկից անեինք, կասեին հիմա էլ ջերմուկից են անում, ինչ որ մի բան կասեին։ Դե իրենք ինչ ասես ասում են, դուք էլ ասեք, եթե ուզում։ Այո, շատ վտանգավոր է, ընդհանրապես։ Կա սովորական ընթացակար, որ աշխարհում քաղաքակիրթ կողմերը կիրառում են։ Մեր հայտարարությունը գործադիր մարմնի, նայեք այնտեղ մանրամասն գրած է, թե ինչպես պետք է լինի։ Ընդդիմությունը հիմա անելիք չունի, պարոն նախագահ։ Ես անելիք չի, որ ձեզ հետ խոսում։ Ժահերով երկնու խոսում։ Ձեզ հետ խոսում եմ անելիք։ Հեմից, ոչ թե հետևից, ախր ես չեմ կարում կարում։